ոչինչ որակով շատ չի լինում եւ շատ նորմալ է որ մենք այսօր չենք տարբերվում ինչ որ մեծ քանակությունով մարդկանց սակայն այն կամքը այն ցանկությունը որ մենք ուզում ենք եւ արտահայտում ենք այսօր կապված պարտադիրի անթույլատրելի լինելու դա արդեն մեծ գործ է ամիսներ շարունակ Երբ համացանցի եւ լրատվական միջոցների շնորհիվ հասարակությանը սկսեցին տարածել կեղծ եւ թերի տեղեկություններ կորոնավիրուսի հիվանդության վտանգների մասին, զուգահեռ դրան առողջապահության նախարարությունը, որը սկսեց կիրառել արդյունավետությունը չստուգված հիվանդությունների վարման կլինիկական ուղեցույցեր ապահովեցին առողջապահական ոլորտի գերծանրաբեռնվածությունը, որը մինչ այսօր շարունակում է բարձր ցուցանիշների վրա պահել Հայաստանում կորոնավիրուսով պայմանավորված հիվանդների մահացությունը։ Ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետությունում կան գիտակից մարդիկ, մարդիկ ոչ թե ովքեր վախում են պատվաստվելուց, ոչ թե մարդիկ ովքեր չեն վստահում իշխանություններին, չեն վստահում դեղորայք արտադրողներին, այլ մարդիկ, ովքեր ողակի չեն ցանկանում մասնակցել կլինիկական փորձարկումներին։ Չկա որևիցե մի մարդ, չկա մի գիտնական, չկա մի դատավոր, որ կարող է պնդել, որ աշխարհում գոյություն ունեցող կորոնավիրուսի դեմ պատվաստանյութերը անցել են բոլոր կլինիկական փորձարկումների փուլերը։ Ուստի դա նշանակում է, որ սա պարտադրանքի միջոցով մարդկանց փորձում են մասնակցել կլինիկական հետազոտությունների, ինչի հետևանքները դեռ անհայտ են։ Մենք չենք ուզում խոսել պատվաստանյութի կարևորության եւ անկարևորության մասին։ Մենք չենք ասում դա արդյունավետ է թե արդյունավետ չէ։ Մենք ասում ենք, որ դա չի կարող լինել պարտադիր։ Եթե մենք այսօր չբարձրաձայնենք մեր իրավունքների մասին, որ այդ իրավունքները ամենայն կոպտորեն ձևով խախտվում են մեր ազատությունները, ապա մենք մատնում ենք մեր սերունդներին, որ նրանք կմեծանան, կապրեն այնպիսի մի պետությունում, որտեղ քաղաքացին չի ունենալու ոչ խոսքի ազատություն, ոչ իրավունքի ազատություն, ոչ կրթության ազատություն, ոչ առողջ լինելու ազատություն։ Դա միայն այսօրվա խնդիր չէ, ցանկացած մարդ պետք է գիտակցի, որ մեկ դեղաչափ ստանալով, այդ մի օր կուշտ փոր ունենալով որևիցե հարց չի լուծվում։ Եվ հորդորում եմ, կոչ եմ անում բոլորին խոսել, շփվեք ձեր մտերիմների հետ, բացատրեք ամենայն պարզ ձևերով, պետք չի խորանալ բժշկական, գիտական ինչ-որ թեզերի մեջ, կա մի ճշմարտություն, որ աշխարհում բոլոր կորոնավիրուսային դեմ պայքարի ստեղծված պատվաստանյութերը նախ եւ առաջ նախադեպը չունեցող դեղամիջոցներ են եւ ամենակարևորը, որ գտնվում են դեռ կլինիկական փորձարկման շրջանում։ Դա, գիտեք, սա երևի թե մարդու ինքստինքյան, թե դու ոնց ես քեզ վերաբերվում, հա։ Նույն հաջողությամբ կարելի է ցանկացած անծանոթ մարդից փողոցում ողակի ինչ որ մի հատ հապ վերցնել եւ ընդունել դա, մտածելով, որ դա կարող է ինձ կամ մյուսին կամ հասարակությանը ինչ որ մի օգուտ բերել։ Դա կույր հավատ է։ Ես չեմ ուզում հավատալ, ես ուզում եմ իմանալ։ Իմանալու համար հարկավոր են տարիներ, ինչպես եւ դա եղել է ապացուցողական բժշկության մեջ։ Ես կցանկանամ մեջ բերել Նուրբենգյան պրոցեսների բժիշկների վերաբերյալ 10 սկզբունքներից մեկը, որոնք հիմք են առել միջազգային իրավունքներին։ Անձի վրա փորձ կատարելու բացարձակ անհրաժեշտ պայմանը վերջինիս համաձայնությունն է։ Սա նշանակում է, որ փորձի մեջ որպես փորձարարական ներգրավված անձը պետք է օրինական իրավունք ունենա նման համաձայնությունը տալու։ Կարողանա իրականացնել ազատ ընտրություն,
չենթարկվել բռնության, խաբեության, խարդախության, խորամանկության կամ ճնշումների այլ թաքնված պարտադրանքի տարերին, ունենա բավարար գիտելիքներ փորձակման էությանը հասկանալու, տեղեկացված որոշում կայացնելու համար։ Ոչ մի փորձարկում չպետք է իրականացվի, եթե կա հավանականություն կամ հիմք ենթադրելու, որ փորձարկումների հետևանքով փորձարարական կարող է ստանալ վնասվածքներ, ձեռք բերել հաշվանդամություն կամ մահանալ։ Բացառությունը կազմում միայն այն դեպքերը, երբ որ փորձաքննություն կատարող բժիշկները հանդես են գալի որպես փորձարարքա։ Այսպիսով կարելի է ենթադրել, որ այն բժիշկները, ովքեր այսօր առանց մտածելու, նույնիսկ այդ պատվաստանյութի ներդիրը չկարդալով, որպեսզի տեսնեն, որ նույնիսկ արտադրողն է նշում, որ պատվաստանյութը էքսպերիմենտալ է, նա ապահովելով իրեն ամենավատ բանն է անում իր ժողովրդի համար։ Ես չեմ ուզում կոպիտ խոսքեր օգտագործել, չնայած երբեմն շատ դժվար է զսպել, բայց սա ցեղասպանություն է։ Հայը սկսել է ցեղասպանություն հայի դեմ։ Ես կոչ եմ անում բոլորին տեղեկացնել ձեր մտերիմներին, թող ամեն մեկը իր ներկայությունով, իր այստեղ գտնվելով ոչինչ պետք չի անել, ոչ մեկ չի ասում ինչ որ նորագույն գիտելիքներ բացահայտել։ Ես վստահ եմ, ոչ մի աշխատող ուղղակի sense չի որոշում, որ ուզում են պատվաստվել։ Բոլորս էլ գիտենք, որ այդ հիվանդությունը արդեն 2.5 տարի այնպիսի շրջանառություն է ունեցել Հայաստանի Հանրապետությունում մեր կառավարության կողմից տապալված պայքարի պատճառով, որ այսօր առնվազն բնակչության 80%-ը արդեն հիվանդացել եւ ապակինվել են կորոնավիրուսից։ Դա փաստ է։ Եվ այն միայն է, երևի այդ փաստը հաշվի առնելով, ամսի 21-ին որոշում են 4 օր ուտեն ու խմեն մեր տղերքի զոհերի տարինչը լրացած։ Երբ որ խոսքը գնում էր ընտրությունների մասին, ոչ ոք չէր խոսում կորոնավիրուսից։ Մի ենթարկվեք պրիմիտիվ մանիպուլյացիաներին։ Եղեք գիտակից, գիտակցեք, թե ինչ են մեզ հետ ուզում անեն, եւ այսօր միայն այն փաստը, որ մենք ընդամենը մի 100-150 հոգի ենք, դա դեռ չի նշանակում, որ այն մնացածը բթացած են կամ չեն հասկանում։ Մարդիկ վախում են, վախում են եւս կորցնել աշխատանք, բայց հավատացնում եմ ձեզ, երբ ստեղ կանգնեն տասնյակ հազարավոր մարդիկ, ոչ ոք չի զրկվի աշխատանքից, ոչ ոք չի ենթարկվելու խտրականությանը, եւ բոլորս վերադարձնելու ենք մեր հիմնարար ազատություններ եւ իրավունքները։